Բարևձեզ։ Եթերում եմ ես Լեո Շահինյանը եւ կրկին մենք վերադարձել ենք հոմոֆոբիան հայկական մեդիայում հաղորդաշարի շրջանակներում, որպեսզի քննարկենք այն հումորները, որ զվարճացրել են ոմանց եւ տխրեցրել ոչ պակաս մարդկանց տարիների ընթացքում մեր մեդիայում եւ TV-ում։ Դե ինչ գնացինք։ Վայ երեխեք, եկան։ Առաջ անցի։ Ինչի՞։ Տենց ապետ։ Բուլկի։ Խնսկուտայի։ Շուտ արա։ Ձիա, սպիտ։ Վայ, ես ինչ եք ասում, բժիշկ, դուք ուզում եք ասել ես հեսա կմեռնեմ, այ… Здрасте, я Лео, добро пожаловать на открытый микрофон в Хемингуэйзе. Тут надо хлопать. Спасибо. Ты придешь в следующий раз с плакатом, типа аплодисменты. Я Лео, мне 25 лет, это информация, которая вам нихуя не нужна. Но на всякий даю. Ага, че, я не пойму, там на последнем столике лучше, чем тут. Я педагог по профессии, я очень хорошо получаю. Нет, сегодня у нас будет открытый микрофон, суки. Были люди, которые уже были на... Да, во что вы мои суки. Были люди, которые уже были в открытом микрофоне, на открытом микрофоне, я знаю, в... Молодцы. Когда спрашиваю, блин, если ответ да, хлопаем, если нет, просто сидим, поняли, все. Դե շատ կամ տենց ռուսական Գաղութարական արժեքներ, այո։ Օրինակ սեքսիզմն ու հոմոֆոբիան։ Բայց ինչ ես մտածում դրանք ռուսական։ Կարծում եմ Նազենի ջան, որ թույլ թվանք հաղորդաշարի շրջան։ Սուրթան։ Չէ, բայց լուրջ, բայց դա գոյություն ունի նաև արևմուտքում։ Սեքսիզմը, հոմոֆոբիան։ Իհարկե։ Բայց խեն դրանք հենց ռուսական արժեքն են։ Հայկական կարան։ Լիքը մարդ ասում է, որ դրանք հայկական արժեք։ Սխալ ասում։ Խեն։ Որտեղ չի կարամ գաղութական արժեքները հայկականի տեղը։ Այո։ Լիքը մարդ մուսուլմանական արժեքներն հայկականի տեղ են գալու։ Այո, որտեղ չի կարամ առաջի քրիստոնեությունը ընդունալ։ Հա, բայց մենք ո՞նց ենք քրիստոնեությունը ընդունել։ Կապ չունի չի կարա այդտենց Կյանք նարոդը։ մենք սպանել ենք այն մարդկանց, վառել ենք այն տաճարները, ովքեր որ դեմ են եղել քրիստոնեության։ Մենք չանեմ հանցավոր խումբ եղել դենց չեմ քրիստոնեություն։ Շենքերի վրա հարցն։ Ես եղամ այսքան պոզիտիվ չեմ ժողովուրդ, այս զուտ հելենոր ենք սկսում։ Здрасте, вы с России, да? Вот, то, что надо. Я знаю, что в России... Я знаю, что в России топ-2 импорт-экспорта это снег и гомофобия, да? Что вы скажете о гомофобии? Это что? Вы не любите гомофобию, вы гомофобная, я не пойму. Алло? Не гомофобный. Браво, аплодисменты! Молодцы. А у вас есть геи, друзья? А по вам я скажу, потому что у вас там глиттер, вы хорошо выглядите и очень прекрасно. А где эти геи, друзья? А где эти геи, друзья, сейчас? На Сейшелах. Это что? Бля, ну серьезно, типа туда, типа... Я в Москве. Да. А вы же даже закон есть, да? Против геев. Ընդհանրապես մեծ ինստիտուցիոններում crisis-ա, կրիզիսա, ճգնաժամ, որովհետև հայերը почему-то կոմերցիոն նպատակներից ելնելով նայում են տեսնում ինչ է դրսում popular ու իրանք այդ են փորձում ստեղ recreate անել, իսկ քանի որ իրանք դեպիլ են ու անգլերեն ինչ են հասկանում Ռուսաստանում Ռուսաստանում է դառնում ու ոնց որ սաղ այդ ամեն ինչը անգամ ձևերը որ նայես թե ոնց է բան արած ասենք թեկուզ newsroom-երը, թեկուզ ծիբատները, թեկուզ բանը լրիվ սենց ինչ-որ շատ նման է, հատկապես հիմա մի քիչ ավելի քիչ նման է, որտեղ դե տեխնոլոգիաները զարգացել են, բայց 2000-ականներին, 2010-ականներին ոնց copy paste
Literally հիմա էլ Տիգրան Կարապետի պարավոզ հաղորդումը լրիվ ոնց որ բանը ելներ կոլեջի դեսերն է լավներ Տիկոն That's Տիգրան Հումորը դե вообще տենց ա որտեղ like կավեենից ա եկե հայկական հումորներ ու հայրը մի շատ լավ են եղել կավեենում այդպես որովհետև ու հիմա էլ ա տենց շատ даже underground stand-up-երների ոնց որ բանը կոպի են անում ինչ-որ ռուսական stand-up comedian-ներին դամա ռուսենով է հիմնականում stand-up-ը ու stand-up-ի աուդիտորիան է ռուսախոսա Yo, what the fuck did you just say to my Russian friend, you fucking asshole? Ոսկու դա էլ է գաղութացում իհարկե պրոստը չեն հասկանում ու պետք է չհասկանան չես կարող մեղադրես մարդուն որ ոնց որ ինքը անգլերեն չի իմացել դա համար գնացել է ռուսերենով կոնտենտի Ինձ պետք է մեղադրես այն մարդկանց, այն կազմակերպություններին, որոնք որ ուղղակի ալարել են թարգմանել այդ կոնտենտը հայերեն Ես մեկ փողոցում ինադու պրովոկատիվ բաներ եմ անում որ ռեակցիա ստանամ մարդկանցից Եթե մարդիկ ծիծաղացին, ուրեմն շատ լավն է ու հետո հետի անդադ ասում եմ Եթե տարիքով ծիոջերը տիպը ուրեմն ավելի լավն է, ուրեմն it is what it is Միակ հայկական ինչ-որ հայերենով բանը միշտ կարգին հաղորդումն է եղել Դա համար ոնց է տենց ահավոր սիրվածը, տենց հոլի բան է, կուլտ է So it's okay, հասկանում եմ, բայց այդ էլի դո ինչ-որ վատ շուկա թուշով կծեցիս կներեք Այդ էլի այդ վատ ռուսական հումորներն էր սովետական, նավթալին, անիկդոտներ որոնք պրոստը շատ վատ ռիսայքլ էին արած ու ահավոր խժում էին կանանց վրա, գերի վրա Ստերեոտիպները ծիծաղալու են իհարկե ու ես էլ եմ հումորը ստերեոտիպների վրա բեյսանում բայց ոչ միշտ դա օքեյ, ես որ դա արդեն դառնում է չգիտեմ ինչ-որ hateful բան Ասում ինչ ունեք բան գեյերի, կոմիկների, գալուբոյների Ասում ինչ որ դեմ բան ունեք գեյերի Գեյ չի ասում կոմիկների դեմ Ասում դու կոմիկների դեմ ինչ որ բան ունեք Ասում բանը, հա, ասենց դանակներ ունենք բան ունենք, դա ահավոր է Ես չեմ հասկանում, դուք գալուբոյների դեմ ինչ-որ բան ունեք։ Գալուբոյների դեմ։ Հա, aber գալուբոյների դեմ սենց լավ դանակներ ունենք։ Սենց լավ ինչ ես դերներ ունենք։ Լավ պիստոլետներ ունենք, ասենց լավ գալուբոյների դեմ։ Ես լավ ժապավը չեմ, ասենց պահանես Կամ եմ ասա, բայց ինչ գործում ես մեր այգիում, ոնց որ այդ խոսալ այդ ինչ ակցենտ ա, որ չգիտեմ ուրդուց ա եկել Պարև ոստիկանես ինչ ա կատարվում ստենք, ձեր այգում սաղ գոմիկ են Ես դու խես մտել մեր այգի այս զզվել է Հատու ինչ կարդում ես, լեքի չտենց բաներ, որոնք այդ մի սկեչում ինչ-որտեղ empowering ա, որտեղ ցույց է տալի, որ տիպը ոստիկանն էլ է գեյ Բայց մյուս կողմից եկեք նայենք ոստիկանի աչքերով, որ այդ ժամանակ ոստիկան էր աշխատում, ոնց որ մի տեսակ զապատնո բան ա Սա օրինակ մեր ամենասիրած հումորային բանը, որը կարգին հաղորդումն է միշտեղ է Էդի ասենք սա կարգին հաղորդումը հիմնված է Չգիտեմ, ինչ-որ տղամարդու վրա, որ կնոջ կերպար է խաղում Կյանքս Ամուսնյակս Ֆերդինանդ, դու գիտես, որ ես քեզ սիրել եմ եւ ամբողջ կյանքը սիրելու եմ միայն քեզ։ Այդ նույն այդ Շեքսպիրյան հին բանն է, որ բեմի վրա օքեյ է,
Բեմից դուրս չէ։ Բայց նա թատրոնի պատմության մեջ է դա, որովհետև հին ժամանակներում կանայք չեն խաղացել թատրոնում, ու համ կնոջ, համ տղամարդու դերերը խաղացել են մենակ ու մենակ տղամարդը։ Հա, բայց հիմա օկարան ժամանակվանից ոնց որ այդ ստանդարտ է եղել ու նորմալ է եղել ու միշտ ոնց որ եթե կոմեդիան ին կերպարը, եթե ինքը ինչ որ կոմեդիան դեր է խաղում, հիմնական միշտ տղամարդն է իրան խաղացել, որ ավելի սրի Big Mama օրինակ։ Հա, օրինակի համար Պուտին։ Պուտին չէ, Պուտին։ Հա, Պուտինը իրականում քիչ կանացի բան է։ Այո, դա այնա ինչ որ պատահական կանանց հետ երբ որ կլիմը խփում է։ Սես մտղամ աշխարհը գրավել դրամական, այո։ Ասես գժոտ մազերա։ Ասես գժական մազերա, ասես մացիրալա ես կմեռնեմ։ Լավ, նատուրի։ Հա, դաժե մացիրալից մի հատ թումբան կուզեի։ Մի հատ էլ քյաչալ եկի ասում է բնական մազ վաճառում եք, ասում եմ բնականա վաճառում ենք։ Վարսավիրների պահը որ տիպը սաղ վարսավիրները գեն ու սաղ գերը վարսավիր կամ դիզայներ։ Գեր ամենալավ վարսավիրներն ու դիզայներներն են, բայց դա չի շարքում որ պոլիս բան չեն կարող անեն, տաքսի եք անեն, քշեն ոստիկան եք անեն։ Չէ, մեկը ինչ որ անկապ բոքսերի մեջ էր դնում մարդկանց, որ եթե SS պիտի սենց ելնես, եթե GSS պիտի ելնես, բայց շատ ժամանակ այդ գեյ կերպարը, որին խաղում են, հա, ասենք այդ վարսավիրը դառնում էր ինչ որ, չգիտեմ, ծաղրի առարկա ու ոնց որ պատմության, սա այդ անեկդոտի, ոնց որ the joke was on them հասկանում ես, ոչ թե իրանք պրոստը միմացն էին, որ այդ հումորին ավելի համ տային, իրանք հենց սա հումորն էին ու ոնց որ զուտ խժում էինք այդ մարդու վրա, տրալիվալի վատ բարերով, ինչ որ բռնության բաներ, տեսարաններ։ Ես կմեռնեմ։ Դու ինչ մի բերանետ լոճիշ, այ Վասիլիս։ Հեսա որ տվել եմ կԵվրովիժես։ Աղբամազատ կտրի։ Այսենց ամբաղ դուրս ես տալի ու այդ հայվանի բերանը լեզու դնում։ Իմ բերանը ոչ մեկ լեզու չի դրել, եղավ բիդյա։ Մի վախի, մի օր մեկը կդնի։ Ձեր իդիոտ հումորները ձեզ պայեք, հա։ Պրիդուրկի։ Ես ինքս հոմոֆոբ եմ, ես այնքան հոմոֆոբ եմ, որ մենակ նատուրալ տղերքի եմ քունում։ Որտեղ է դա ճիշտը։ Ես դիզայներ չեմ, ես բիզայներ եմ։ Այդ որնո։ Էտենա որ ասենք համ աղջիկների համար եմ շոր կարում։ Համել, վաու, տղեկի համար։ Պարզա, թե ինչի համար էր եսի տարածքում։ Ինչի ա պարզ կյանքս։ Որովհետև մենք օմայգու կողքն ենք ապրում։ Փաստորեն դու են բաներից ես։ Որ բաներից։ Են առանց բաներից։ Hypothetically, եթե բեմից ասեմ, չգիտեմ, սպանեք բոլոր գեյերին կամ սպանեք բոլոր լեսբիներին, այդ օքեյ չի։ Դաժե եթե սետ անեմ ծիծաղալու ինչ որ ձևով բան, մեկը օքեյ չի, որտեղ ինչ որ մարդ կարելի լրջի ընդունի, այդ ինչ որ sense hate վալնա բարձրանա։ Ես ես իրականում սովորել եմ վերջերս, որ իմ ամեն մի ասած բան բեմից 30 հոգյանայում թե 10 թե 3 ունի նշանակություն ու կարա ուժ տա մարդկանց ու ոնց որ լիքը մարդ որ իր մեջ լիքը ատելություն ունի օրինակ գեյ մարդկանց նկատմամբ կամ լեսբի մարդկանց նկատմամբ LGBT-ի նկատմամբ ոնց որ իրան պետք է այդ մի հատ ուժուր կրակը որ լսի այդ կայծը որ տիպը օքեյ չի իրանք վատն են բան ու վсё ասի վсё դե գնացինք ոնց որ պիտի մի քիչ պատասխանատվությամբ մոտենաս նրան ինչ ասում ես բեմից հատկապես TV-ում որ 100 հոգի մարդ դնում 1000 չգիտեմ ինչքան մարդ է հիմա TV նայում Ես կարծում եմ, որ եթե պետքա որ հոմոֆոբները ավելի շատ լինեն մեր հասարակությունում,
հայը controversial opinion, որտեղ առանց հոմոֆոբների մեր հասարակությունում կտուժի մեր TV-ին, մեր TV-ում մենք էլ չենք տենա տափակ հումորներ, ու այդ TV-ի տափակ կոմիկները կգան ու ստեղ տափակ հումորներ կանեն։ Դեռ թոմնան ընդ է, սա թույնա, թու արմուշը շարունակի գեյ խաղար, ծաղն տիրա, թույնա ուղակի։ Այդ շաների նման։ Ինչերի շների, բա որը շարժի։ Որ հայքին տենում ասում ոնց է կյան։ Դե հայքին եմ տեսել։ Չեք կարող անել։ Բայց ուրա։ Սես լրվում աջոգից, սես քարդ եմ, կոն Մարիա բարը։ Մոդեն վահական ինչ։ Հա չէ, ես սաղին կթողեի, կամ սաղին չէի։ Բայց դե միշտ բան է, ինչ-որ անչափահասներ կան ինքը։ Ցերեկը չէ։ Այն ցերեկը, հա, հետո չէ։ Կյանք այն օրը կարաոկեի օրը մի քան անչափահաս կար։ Դուք չկայիք այդ օրը ստե։ Մեր օրերին ա ոչ չափասներ չափ։ Կամ գլիկ, ասենք awkward էր։ Անդե հետևին լրբա։ Ռոստեք շատ գալիս։ Դե խրոքի ապարս ինչ-որ բայ թողես։ Մենք էլ այդքան է ճիշտ։ Մենք էլ ենք եղել պատրոստը։ Նաև կարևոր հայկական լիքը պրոնտո ֆաշիստական օրգանիզացիաներ ֆինանսավորվում են FSB-ի կողմից, բնականաբար բան են անում, կրկնօրինակում են ինչ որ տեսնում են Ռուսաստանը։ Մեր կառավարության վարած քաղաքականությունը հատկապես Քոչարյանի ժամանակ եղել է կրկնօրինակել են ինչ որ կատարվում է Ռուսաստանում։ Ապրիլի 23-ի գիշերը ոստիկանությունը պոլիգրաֆ ակումբում իրականացրել էր հատուկ օպերացիա, ներխուժելով ակումբ եւ բերման ենթարկելով մոտ 40 հոգու։ Համացանցում հայտնված տեսանյութը, որտեղ երևում է, թե ինչպես են իրավապահները բիրտուժ գործադրում, մեծ հնչեղություններ ստացել։ Բերման ենթարկվածների խոսքով իրենց նկատմամբ նվաստացուցիչ վերաբերմունք է ցուցաբերվել նաեւ ոստիկանական բաժանմունքում։ Կարծում եմ, որ այդ եղավ պոլիգրաֆի դեպքը, ինչի համար որ հավաքված եմ, ոնց որ այդ ինչ-որ ազատության ու expression-ի սահմանափակում էր ու ճնշում ու ոնց որ նույն դեպ նույն հաջողությամբ կարան մի օր ոնց որ ստենդափը ճնշեն, կարան մի օր գրաքննության ենթարկեն, կարան մի օր պրոստը մտնեն ու չգիտեմ ինձ ու իմ ստենդափը ու մյուս ստենդափերներին հաղթեն տանեն ու դիչոր տենց թեմաներից խոսալու համար ու ես մտածում եմ որ պոլիգրաֆի վրա ես attack-ը այդքան էլ against drug բան չէր, ինչքան հոմոֆոբիայի ակտ ինչ-որտեղ տարբերվող մարդկանց դեմ ակտ քվիրաֆոբիայի որտեղ այդ ոնց որ safe space-ա, որտեղ մարդիկ տարբեր ձևի իրար նու express են անում իրանց, մենք էլ այդ թվում Նու, ես մտածում եմ իրենք ինչքան է փորձում են cover անեն այս որպես դրագերի դեմ կապկար խոսում էի մարդու հետ, որ այս ամեն ինչից դուրս էր, ոնց որ reaction-ից ու ունենց դժվար էր բացատրել, թե ոնց է սա մշակույթի դեմ ինչ-որ ակտ, ինքը ինչ-որ անուղղակիորեն է տենց ստացվում, միգուցե իրոք like project drug բան է, բայց ստացվում անենց, որ ահագին շատ ես ինքս ոնց որ նկատել եմ վերջի քանի տարում ինչպես է մշակույթը ձևավորվել այս քաղաքում, ու հիմա ոնց է ճնշվում, ցավալի է շատ։ Պոլիկը բացեցին։ Հա, շատ կայք, ասա ինչ լավ Ես հավտասավացնում եմ Իսկ խիչ էր եկե Դուր է գրում քնեմ Որտև դու կացում ես նման թեմաների վրա Չէ, կյանք որովհետև ես շատ հոգնած եմ Կյանքով մեկ У меня новости после прошлого раза. Полиграф опять открыли. Аплодисменты, пожалуйста.
Это значит, что у вас, пидорасов, есть новое место, где можно тусить опять. После стендапа нет, не сегодня, да? Или сегодня тоже? Не сегодня. Рейд, конечно, в полиграфию был ужасный, мы все согласны. Для меня это было очень тяжело. Самым тяжелым моментом этого рейда полиграфа для меня было то, что надо было маску держать на лице. Еще труднее было звонить с копом, это тоже было очень неприятно, но пришлось. Конкуренция, мало ли. Нет, это тоже шутка, конечно, меня не зовут Эдгар. Ես ստենդափ չեմ անում, որ ինչ-որ մեկի ուղեղը փոխեմ կամ ինչ-որ բան համոզեմ։ Տենց ես ասում, որ պրոպագանդայի մասին օրենք ընդունենք, Առաջինի մետևից չկան, նավսյակ է։ Ինչն է դուք գալիս ստենդափ։ Որ կանում եմ կանգնում, մի հատ կարդիոն է, որ անում եմ։ Սոյի շորերով ջերդ լետան, That's all? Forget all my words. Let me eat you. Его с собой возьмем, смотрим. Все, если что, Гна, Леои бана, Леои другая, митус. Անստասինք սկսում եմ։ Կարակ որ մնախակել։ Я иду к вам. Снимайте. Ասում an error has occurred, յանց։ Մենակ Ռոմանին նակցել։ Չէ, դե իհարկե լուբոյ բան որ չանում ես, հասկանում ես որ կարող է կոնսեկվենսներ ունենա, հետևանքներ։ Ու պրոստը պիտի like ոնց որ պատրաստ ես հետևանքներ, իսկ եթե պատրաստ չես լինելու ավելի լավ չանես, ոնց որ հասկանում եմ, հա որ ամեն ստենդափից կարող է կռիվ դառնա, որտեվ 30 հոգու մեջ ձև չինեն բան ասել, որ սա 35 դուր կա, եթե ինչ-որ մեկը ցելով եկել է, վերսօր եկել են, որ ինձ մի բան դուր չկա կռիվ շինեմ, այդ բանը կգտնի։ Դա անկախներ անց չի խոսում։ Դա պրոստը պետք է բան անես, like պատրաստ լինես ու ոնց որ հասկանալով որ կողմերն ինչ որ եկա բազար կանգնի խփոցի տփեն ինձ փորձեն տփել չգինեմ հետա պնդեն հարցակվեն հետևից դեմից տակից կողքից մեկով խոսքի չեմ պատիասում ինչ պիտի լինի որ այլ չանեմ ստենդափ ոնց որ Օրինակ դու ստենդափների ժամանակ հաճախ ես հարցնում հոմոֆոբներ կան, այո, թե չի համար ես հարցնում։ Զուր ջոգեմ կայֆա անցելու թե լողջ։ Եթե ասում են հա, եթե ասում են հա, կայֆա անցում։ Ու դու ոնց որ challenge կա, ոնց որ մարդիկին ովքեր քո նման չեն մտածում։ Հոմոֆոբներ չկան զալումից ծուվա, որովհետև սա слишком զբաղված են տունե TikTok-ում 14 տարեկան տղերքին վատ комментներ գրելով։ Ну все, с вами общаться я сижу. Что вы за люди, блядь? Последний вопрос. Есть в зале гомофобы? Ну идите нахуй тогда. А первым у нас будет прекрасный комик, кто, я не знаю. Сейчас, подожди, посмотрю. Все, да, спасибо. Первым будет Александр Ню. Аплодисменты, пожалуйста. Привет, добрый вечер. Как дела? Что ж, не знаю, вы успели заметить или нет, но Армения очень гомофобная страна. И мне это очень не нравится, потому что я из-за этого очень часто сталкиваюсь с осуждением. К примеру, я как-то гулял с одной своей подругой, и на ней была майка с надписью «Я поддерживаю ЛГБТ». И люди очень осуждающие на нее смотрели, но как бы на меня тоже. То есть они сначала смотрели на ее майку, читали там «Я поддерживаю ЛГБТ», потом смотрели на мою майку и пытались понять, где тут у меня написано «Спасибо». Չէ, լավ անում, եկամ լյուբոյ մարդը դժան հոմոֆոբա եթե ինչ-որ սեքսիստական բաներ ունի, գալի դենց լուսում է, հետո թուր է գալի իրան ու
միտքը փոխվում է։ Որ իրենց փոքրամասնությունն են կազմում այդ տարածքում։ Ամենայնից է որ վախում են ինչ որտեղ։ Դա peer pressure։ Դա որտեղ լիքը մարդ կա, որ իրենց պես չի մտածել։ Չես կարող ասես այդ տարածքներից դուրս։ Այո, ցավոք։ Ուղղակի այդ ամեն ինչը ներկայացնում որպես հայկական արժեք, այնքան սխալ է, որովհետև Հայաստանը շատ հին հայերը շատ հին ժողովուրդ է ու ցավոք սրտի մեր վրայով ով ասես անցել է ու իր ինֆլուենսը թողել է ու ամենավերջինը ռուսներն էին ու բոլշևիկներն էին ու հետո էլ ովքեր որ նաև շարունակությունն է ռուսական կայսերական քաղաքականության ոնց մենք դրա տակից հələ դուրս ենք գալու Ինչը խեն ռուսները այդտենց ես չգիտեմ Like what's their deal